Եթերում CBC FM-ի նորությունների թողարկումն է Խոսափողոմոտը Նիգար Ջամալը։ Նախագահ Իլհամ Ալիևը շնորհավորել ադրբեջանական ժողովրդին Ռամազանի տոնի կապակցությամբ։ Օրնել Ռամազան ամսին, որում Արթուր Կոչյանը բարոյական մաքրության, մարդասիրության, միասնության և հավասարության մաքրում է մարդկանց հոգին և հոգևորությունը։ Մուսուլմանները հնարավորություն են ստանում պատշաճ կերպով կատարել իրենց պարտքը, ամենակարողի առջև զգալ հոգևոր կատարելության և բարի գործերի բերկրանքը։ Իսլամական քաղաքակրթության պատմամշակութային կենտրոններից մեկ հանդիսացող ադրբեջանում ամեն տարի Ռամազան տոնը նշվում է մեծ հանդիսությամբ, աուդիտորիան հնչում մեր ժողովրդի ու պետության բարօրության ու բարգավաճման համար։ Մեծ հարգանքով են հիշում հայրենիքի հերոս զավակներին, ովքեր իրենց կյանքն ընդվել հանուն մեր երկրի անկախության և տարածքային ամբողջականության, ասված է շնորհավորական ուղերձում։ Ապրիլի 20-ին Բաքվի Նարիմանովի շրջանում կայացել է Ջումա մզգիթի բացման արարողությունը, որը հիմնանորոգվել է և իրականացվել է պետության ղեկավարի նախաձեռնությամբ։ Ինչպես հայտնում է Ադրբեջանի Հանրապետության ղեկավարի պաշտոնական կայքը, բացման արարողությանը մասնակցել են Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը և առաջին տիկին Մեհրիբան Ալիևը։ Ադրբեջանը վճռական է տրամադրված երկրում ապրող հայերի վերաինտեգրման գործընթացում, այս մասին հայտարարել են Ադրբեջանի արտգործնախարարությունը մեկնաբանելով Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ապրիլի 19-ի հայտարարությունը։ Մենք կտրականապես մերժում ենք Հայաստանի արտգործնախարարության հերթական խեղաթուրված հայտարարությունը։ Հայաստանը ներկայանալով որպես խաղաղասեր կողմ, որը գրեթե 30 տարվա օկուպացիայի ընթացքում ավիրել է 9 քաղաք և հարյուրավոր գյուղեր, էթնիկ զտումներ իրականացրել մոտ 1 միլիոն ադրբեջանցիների նկատմամբ, զրկել նրանց իրենց ներ վերադառնալու իրավունքից, անտեսել է միջազգային կազմակերպությունների և գործընկերների ադրբեջանական հողերի օկուպացիային վերջ դնելու կոչերը։ Հիմա Ադրբեջանի մեղադրումը էթնիկ զտումներ իրականացնելու մեջ ինչը երասպաշտություն և կեղծավորություն է։ Ադրբեջանական կողմը վճռականորեն տրամադրված Ադրբեջանի տարածքում բնակվող հայերի վերաինտեգրման գործընթացում։ Հայկական կողմը պետք է հրաժարվի այս գործընթացի միջամտելուց։ Ադրբեջանի օրենսդրության շրջանակներում երաշխավորված է յուրաքանչյուր մարդու իրավունքների և ազատությունների ապահովումը, ով ցանկանում է ապրել Ադրբեջանի տարածքում։ Հայաստանի արտաքին գործերի նախարարության կողմից գերի ընկած ադրբեջանցի զինծառայողների սպանություն կատարելու մեջ մեղադրվելը, որոնք եղանակային անվային պաշտպանությունների պատճառով հայտնվել են Հայաստանի տարածքում և միջազգային մարդասիրական իրավունքի սկզբունքների խախտմամբ ենթարկվել անմարդկային բռնությունների, հակասում է միջազգային իրավունքի բոլոր նորմերի և սկզբունքներին, ասվում է հայտարարության մեջ։ Շարունակվում է Միլի Մելիսի նախագահ Սայբա Գաֆարովայի պաշտոնական այցելի Հաստան։ Այս շրջանակներում նա այցելել է Վարշավայում գտնվող անհայտ զինվորի Շիրիմ հուշահամալիր։ Ինչպես հայտնում է Միլի Մելիսի հասարակայնության հետ կապերի ու մամուլի վարչությունում, Սայբա Գաֆարով անցավ կեպսակե դրել հուշահամալիրում և գրառում կատարել հուշամատյանում։ Միլի Մելիսի նախագահի գլխավորած խորհրդարանական պատվիրակություն այցելել է նաև Վարշավայի ապստամբության թանգարան։ Ուկրաինայի ադրբեջանցիների Ռադան նամակի եղել միջազգային կազմակերպություններին ուշադրություն հրավիրելով Հայաստանում գերեվարված երկու ադրբեջանցի զինվորների նկատմամբ անմարդկային վերաբերմունքի վրա։ Կարևոր է, որ համապատասխան միջազգային կազմակերպությունները հետաքննեն ոչ միայն այս անցավոր միջադեպը, այլև Հայաստանի վերջին ավելի քան 30 տարիների բռնարարքները անհետ կորած 3890 ադրբեջանցիների նկատմամբ պատշաճ գնահատական տան այն փաստին, որ Հայաստանը չի կատարում Ժնևյան կոնվենցիայով և այլ կարևոր միջազգային փաստաթղթերով ստանձնած իր պարտավորությունը, ասված է նամակում։ Ուկրաինայի ադրբեջանցիների Ռադան միջազգային կազմակերպություններից պահանջել է հետաքննել բռնության այն փաստը, տալ դրան պատշաճ իրավական գնահատական և անհապաղ ազատ արձակել ադրբեջանցի զինծառայողներին։ Ամերիկա ադրբեջանական մշակութային հիմնադրամի ղեկավարից, իսրայելցի և ամերիկացի ռեժիսորներից, պրոդյուսերներից և լրագրողներից բաղկացած պատվիրակություն այցելել է Շուշա։ Հյուրերը ծանոթացել են պատմամշակութային հուշարձաններին, ինչպես նաև Շուշայում իրականացվող շինարարական աշխատանքներին։ Պատվիրակության անդամները այցելել են Շուշայի ամրոց, Բյուլբյուլի տուն թանգարան, ինչպես նաև ուսումնասիրել գնդակահարված հուշարձանները։ Այս է կազմակերպել Սյուրքիետ աշխատանքի պետական կոմիտեի աջակցությամբ։ Զագրեբում անցկացվող Եվրոպայի առաջնությունում նվաճելով 2 ոսկե, 2 արծաթե և 2 բրոնզե մեդալ ազատ ոչի մշամարտի ադրբեջանի հավաքականը թիմային հաշվարկում զբաղեցրել է առաջին տեղը։ Խեթակ Գազյումովի սաները հավաքել են 150 միավոր, երկրորդ տեղում Վրաստանը 137 միավորով, իսկ երրորդը 115 միավոր հավաքած Թուրքիան է։ Նշենք, որ ազատ ոչի մշամարտի ադրբեջանի հավաքականը 4-րդ անգամ նվաճեց Եվրոպայի չեմպիոնի կոչումը։ Դուք լսեցիք CBC FM-ի նորությունների թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Մ
Բաքվում եւ Աբշորոնի թիրակղզում սպասվում է փոփոխական անապատմություն, հիմնականում առանց տեղումների եղանակ կամին հարավային։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 9-12, ցերեկը 14-18 աստիճանտակություն։ Ադրբեջանի շրջաններում սպասվում է հիմնականում առանց տեղումների եղանակ, սակայն որոշ լեռնային շրջաններում հնարավոր է թույլ անձրև։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 7-12, ցերեկը 17-22 աստիճանտակություն։ Լեռնային շրջաններում գիշերը 0-5, ցերեկը 6-11 աստիճանտակություն։ Շուշա Խանքենդի Խոճալու Խոճամենում 7-12, Աղդամ Ֆիզուլիում 16-17, Ջեբրայել Զանգիլան Գուբատլիում 12-17, իսկ Ելվաճարում և Լաչինում 7-8 աստիճանտակություն։ Արյուն 2 ու 7 FM